ասացի։ Իրանք ռուսերեն էր մեկը խոսում, ես չգիտեմ, ինքը թարգմանիչն էր երևի։ Եվ ասացին ինչ է կատարվել, ասացին, որ բանակում խաղաղ պայմաններում սպանում են մեր երեխաներին, զինվորներին։ Ասում է Ղարաբաղում, հարց ա տալիս Ղարաբաղում, ասում են ոչ միայն Ղարաբաղում, եւ բանակում, բանակի ներսում իրենց հրամանատարների ձեռքով են սպանվել այդ երեխաները, որովհետեւ այդ երեխան իմ տղեն օրինակ տեսել եմ վառելանյութի կողմում, 100 դոլար չի տարել դրա համար են սպանել։ Այս երեխան նարկոտիկա տեսել։ Եվ ինչ ասել, զարմացա։ Շշմած նայ, Եվ գնացին, տիկին Հասմիկը ձեռքի տակ բան ուներ։ Ես դեռ չստացել էի իմ բաց նամակը զինդատախազին, գրված 2000, հրապարակված նաև 2011 թվականի սեպտեմբերի 28-ին և իմ բաց նամակը պաշտպանության նախարարին, գրված և հրապարակված 2010 թվականի սեպտեմբերի 15-ին։ Նրանց անգլերեն թարգմանությունը ես փոխանցեցի եվրոպական այս կառույցին։ Ուրիշ հարցեր չի տվել, մենակ էս, հա։ Իրանց համար արդեն ամեն ինչ պարզ է։ Մանավանդ ռեպլիկները, որ ասացին, որ դուք մտնում եք հանցագործ կոռումպացված կառավարության մեջ։ Դուք էիք ասում։ Չէ, մի տղամարդ որ ասեց, դուք մտնում եք կոռումպացված կառավարության շենք։